Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարեձեզ, արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը այսօր 2023 թվականի ամփոփիչ ասուլիսում անդրադարձել է Հռոմի ստատուտին, նշել, որ դրա վավերացումից հետո անհրաժեշտ է համապատասխանեցնել Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, մոտ 20 օրից ստատուտը ուժի մեջ կմտնի, բայց միջազգային դատարան դիմելու ուղղությամբ որևէ տեսանելի քայլ չկա։ Կապ ենք հաստատել Գերմանիա, Նյումբերգ, զրուցելու ենք հայ գերմանական իրավաբանների միության նախագահ Գուրգեն Պետրոսյանի հետ։ Պարոն Պետրոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Պետրոսյան, տարինակ չէ, որ Հայաստանը որևէ գործողության մասին չի բարձրաձայնում, թեև 20 օր է մնացել, նախարարը նշել է, գործընթացն իրականացնելու են միջազգային փորձագետների հետ համագործակցությամբ։ Արդեն իսկ մենք չպետք է տեսնեինք տեսանելի քայլեր, որովհետև մեծ էր ոգևորությունը ստատուտը վավերացնելիս, բայց կոնկրետ գործողություններ առայժմ տեսանելի չեն։ Եղիշե Կիրակոսյանն էլ ասում է, միշտապեք կիմանաք հետո քայլերի մասին։ Չէ, բացարձակ տարօրինակ չէ, որովհետև այս գործընթացը, ինչպես ես բազմիցս նշել եմ, սա երկարատև գործընթաց է, ու ի սկզբանե շեշտել եմ նրա մասին, որ պետք չէ որևիցե պատկերացումներ կամ սպասելիքներ ունենալ, որ այսա 2-3 օրից միջազգային քրեական դատարանը մեր բոլոր հարցերը լուծել է։ Դա այդպես չէ, պետք է հաշվի առնել տարբեր հանգամանքներ, որ արդեն այս ամեն ինչում առաջին հերթին միջազգային քրեական դատարանը ծանրաբեռնված է տարատեսակ կոնֆլիկտներով, եւ միայն մեր խնդիրը չէ, որ միջազգային քրեական դատարանի խնդիրների առաջ է կանգնած, դա պետք է մի կողմից հաշվի առնել, մյուս կողմից պետք է նաև հաշվի առնել, որ այստեղ մեր իշխանությունների դերակատարությունը որպես այդպիսին այդքան մեծ չէ, որքան որ անհատ դժողների եւ իրավական ներկայացուցիչների գործառույթները, այստեղ, այսինքն անհատ իրավապաշտպանները ավելի շատ մեծ աշխատանք ունեն անելու, քան թե մեր իշխանությունները։ Այո, իշխանությունները պետք է համագործակցեն, կամ բավականին գործընթացներ, որ պետք է ազգային դատական համակարգում որոշակի փոփոխություններ անել, օրինակ կան իհարկե արդեն որոշակի գործընթաց արվել, օրինակ քրեական օրենսգիրքը ինչ որ չափով համապատասխանում է արդեն Ռոմի ստատուտին, դա դեռևս 2022 թվականներ արվել, բայց օրինակ կա մեկ կարևոր օրենք, որը մեր իշխանությունների համար շատ կարևորագույն է, դա վերաբերում է համագործակցությանը միջազգային քրեական դատանի հետ։ Առանձին օրենք պետք է սահմանել, թե ինչպես այդ համագործակցությունը, ինչպես է հայցումներ անելը եւ դրանց շուրջ համագործակցություն իրականացնելը կարգավորվելու հայկական Հայաստանի Հանրապետության օրենքով։ Սա երևի թե առաջնային փոփոխություններից եւ նորարարություններից մեկը պետք է լինի ազգային դատական համակարգում, բայց ինչպես նշեցի, սպասելիքներ միանգամից ունենալ, որ 2-3 օրվանից հետո որևիցե գործընթացը սկսվելու, դա շատ սխալ է եւ պետք չէ այդպիսի պատկերացումներ ունենալ եւ պետք է մի փոքր համբերություն ունենալ, որովհետեւ այս գործընթացները տևելու են շատ երկար տարիներ։ Պարոն Պետրոսյան, վավերացումից հետո ամենակարևոր գործընթացը ստեյության իրավական եւ նորմատիվ ակտերի ընդունումն է, կամ գործող օրենքները փոխել, այսօր հայտարարել է արդարադատության նախարարը, նա նշել է, որ տարբեր երկրների փորձն է Հայաստանը այսօր ուսումնասիրում եւ մասնավորեցնել է Վրաստանի օրինակը։ Ինչ կարող եք ասել այ Վրաստանի օրինակին, պիտի հետևենք թե ոչ։ Այո, ինչու ոչ, եթե մեր դատական համակարգը նման է վրացական դատական համակարգին եւ օրենքները որոշակի ինչ-որ չափով նմանություններ ունենան, ապա կարելի է օգտվել նաեւ մեր գործընկերներից։ Ես պարբերաբար բերում եմ Գերմանիայի օրինակը, որտեղ գերմանական իմպլեմենտացիան Հռոմի ստատուտի բավական դրական է եւ այստեղ ցույց է տրվում նաեւ գերմանական պրակտիկան, որը կիրառվում է օրինակ սիրացիների կամ այն պատերազմական հանցագործների նկատմամբ, ովքեր որ այլ երկրներից են գալիս, չպետք է մի հատ կարևոր հանգամանք մոռանանք, որ միջազգային քրեական դատան ինքը կոմպլեմենտար դատարան է, այսինքն ինքը գալիս է միայն այն դեպքում գործի, երբ ազգային դատական համակարգ իրավասու չէ կամ ի վիճակի չէ այդ գործերը քննելու։ Առաջին խնդիրը դրված է ազգային դատական համակարգի վրա։ Օրինակ, եթե պատերազմական հանցագործը հայտնվում է Գերմանիայում կամ Վրաստանում կամ ասենք Տաջիկիստանում, ապա այդ տաջիկական ազգային դատական համակարգը պարտավոր է լինելու ինքը
քննել պատերազմական հանցագործության գործը եւ միայն այն դեպքում եթե ինքը իրավիճակի վիճակի չէ, ապա այդ դեպքում նոր այդ գործընթացը տրվում է միջազգային քրեական դատարանին։ Հիմա Գերմանիայի իմպլեմենտացիան Հռոմի ստատուտի եւ համապատասխանեցումը ազգային դատական համակարգի հետ բավական հաջող է եւ ցույց է տալիս, թե ինչպեսի արդեն հաջող գործընթացներ են տեղի ունեցել Գերմանիայի եւ միջազգային քրական դատարանի հարաբերություններում, այնպես ինչպես Գերմանիան ամեն օր իմպլեմենտացնում եւ պրակտիկայի մեջ կիրառում միջազգային քրական իրավունքը։ Վրացական օրինակը մի փոքր դժվար է այն առումով, որ այնտեղ, որովհետեւ այնտեղ մի փոքր այլ իրավիճակ է տիրում։ Բայց չեմ ուզում որոշակի շատ այնպես խորանալ քաղաքական իրադարձությունների մեջ։ Պարոն Պետրոսյան, արդարադատության նախարարը նաև անդրադարձել է հարցին, թե ինչպես դա կոնկրետի անցյալ այսպես ռազմական հանցագործությունների բացահայտմանը, նշել է, թե դա թույլ կտա ներգրավել միջազգային դատախազների եւ քննիչների եւ այդ կերպ Հայաստանը գործընթացին կներգրավի միջազգային քննչական եւ իրավականատյանների աշխատանքում։ Դա ձեր կարծիքով որքանով ընդհանրապես օգնի ամբողջացնելու այս գործընթացները, միջազգային քննիչների ներգրավումը ինչ օգուտ կտա, հա՞։ Նախ առաջին հերթին հարկավոր է, որպեսզի մեր քննիչները ու մեր դատախազները ընդհանուր պատկերացում ստանան, թե այսինչ մի նոր համակարգի մեջ ենք, կան տարատեսակ վերապատրաստումներ քնիչների, դատախազների համար, որտեղ որ ներգրավում են նաև միջազգային քնիչներ, ովքեր արդեն փորձ ունեն այս հանգամանքում, ինչպես նաև դատախազներ, կան բազում տեսակի ինստիտուցիաներ, ովքեր որ այսպիսի միջոցառումներ են կազմակերպում, եւ ես կուզենայի խրախուսել մեր բոլոր քնիչներին, դատախազներին մասնակցելու այսպիսի վերապատրաստումներին, որովհետեւ ինչպես ես արդեն նշեցի նախկինում, քնիչները եւ դատախազները իրենք առաջինն են լինելու, ովքեր որ զբաղվելու են այդ քրական գործով։ Թեև կան արդեն, կան ունենք, փորձ ունենք ինչ որ չափով, բայց պետք է ավելի լավ այդ փորձը մշտանել, միջազգային ստանդարտներին համապատասխանեցնել։ Դրա համար ես պետք է նաև այսպես ասեմ, որ արտարտատության ակադեմիան նույնպես ներգրաված է այս գործընթացների մեջ եւ քնիչների դատախազները ունեն հնարավորություններ մասնակցելու այդ վերապատրաստումներին։ Պարոն Պետրոսյան, առհասարակ ինչ ժամանակահատվածի եւ ինչ հանցագործությունների շրջանակի մասին է խոսքը լինելու, եւ որ կետից սկսած մենք շատ գործնական քայլեր արդեն կարող ենք տեսնել, հա, 90 օրից, երբ արդեն ուժի մեջ կմտնի, հենց այդ օրվանից կարող ենք որոշակի գործընթացների ականատես լինել։ Դուք նշեցիք, որ շատ ավելի երկարատև գործընթացի հետ գործ ունենք, բայց մոտավորապես ինչ ժամանակահատվածի մասին է խոսքը։ Տասնամյակներ, հավատացեք, այս գործընթացները 1 տարում, 2 տարում հնարավոր չի լինելու լուծել։ Տեսեք, նույն Վրաստանի օրինակով, երբ 2008 թվականից ի վեր գործընթացները սկսել են, միայն 2022 թվականին, հա, 14 տարի անց տեղի ունեցավ ձերբակալման մասին որոշում 2-3 անձի նկատմամբ, եւ դրանից հետո միջազգային քրական դատանի դատախազը ասաց, որ ինքը ավարտում է հետաքնությունը եւ բավարարվում է միայն 3 ձերբակալման որոշումներով, հա, այստեղ պետք է հաշվի առնել դատախազից անհամբերնվածությունը, պետք է հաշվել դատանից անհամբերնվածությունը իրանց պրիորիտիզացիան խնդիրների նկատմամբ, այդ նաև համագործակցությունը պետական տեսանկյունից, շատ բազում խնդիրներ կան, եւ սпасել, որ հիմա որևիցե գործընթաց կլինի, դա սխալ է, բայց նույն ժամանակ պետք է նաև հաշվի առնել, որ այդ գործընթացները, որոնք շատ դեպքերում նաև չեն երևում մեդիայում կամ ընդհանրապես սոցիալական ցանցերում, որոնք եւ չպետք է եւ Երևան, կարող են դիվանագիտության մեջ բավականին մեծ ազդեցություն ունենալ, որովհետեւ դրանք նախ առաջին հերթին գաղտնի փաստաթղթեր են, գաղտնի գործընթացներ են, կախված են քրական գործերի հետ, հետաքննությունների հետ, որտեղ որ պարտադիր չէ, որ ցանկացած ինֆորմացիա դառնա հանրույնեն մատչելի, դա սխալ կլինի, որ դա կխանգարի նաեւ ընդհանրապես գործի քննությանը։ Արդեն իսկ սպասումները, որպես այդպեսի, այո, կներեք, պարոն Պետրոսյան, արդեն իսկ կատարված պատերազմական հանցագործությունները վստահաբար կդառնան միջազգային քրեական դատարանի կողմից իրավազորության առարկա, այո։
Իրավազորությունը այստեղ երկու շրջանակի ապահովում։ Առաջինը այն պատերազմական հանցագործությունները, որոնք տեղի ունեցել 2022-21 թվականի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետության տարածքում, այսինքն Արցախում տեղի ունեցած պատերազմական հանցագործությունները, նաև 2020 թվականի հանցագործությունները ցավոք սրտի չեն ընկնում իրավազորության տակ։ Երկրորդ իրավազորությունը, որի տակ ընկնում են, դա ընկնում են 2021 թվականի մայիսից մինչ օրս տեղի ունեցող դեպորտացիան Արցախից, այսինքն այն անձինք, ովքեր որ ստիպված են եղել փախչել բանից Արցախից եւ հայտնվել են Հայաստանում, ապա իրենց այդ հանցագործությունը նույնպես ընկնում է միջազգային քրեական դատարանի իրավազորության տակ։ Մենք դատարանը ունի մեկ այսպիսի նախադեպ, որ վերաբերում է Մյանմար եւ Բանգլադեշ գործընթացին, այնտեղ Ռոհինգան, ովքեր որ փախչում էին Մյանմարի ռազմական խունտայից եւ ապաստան էին գտնում Բանգլադեշում, իրենց այդ հանցագործությունը ինքը շարունակական երևույթ է կրում այնքան ժամանակ, մինչեւ փախստականը չի կարող վերադառնում իր հայրենիք, հա, եթե ինքը վերադառնա հայրենիք, ապա հանցագործությունը որպես այդպեսին ավարտված է համարվում, բայց ինքը ներկայությամբ չի ավարտվել եւ շարունակվում է։ Մուստի այս երկու իրավազորություններն են, որ գործում են միջազգային քրական դատարանի շրջանակներում եւ հայտնվելու են դատախազի առաջ։ Այստեղ, ինչպես նշեցի, տուժողների ներկայացուցիչները մեծ նշանակություն ունեն եւ ներկայդրությամբ աշխատանքները այդ ուղղությամբ տարվում են։ Պարոն Պետրոսյանի դեպ, երբ գիտենք Հայաստանը պատրաստվում է կամ անդադար հայտարարում է, որ խաղաղության պայմանագիր է կնքելու Ադրբեջանի հետ, ադրբեջանական կողմից էլ կան այդպիսի հայտարարություններ, Ադրբեջանը ասում է, որ ինքներ է պատրաստակամ այդ պայմանագիրը կյանքի կոչելու, պայմանագրի կյանքի կոչումից հետո ընդհանրապես այս դատարան դիմելու արդյոք Հայաստանը այսպես լայն հնարավորություն կունենա, թե ըստ էության կնշվի, որ ձեր մեջ վեճը հարթվել է եւ այլևս բան չունեք դատարանից պահանջելու, չի բարդացնի գործընթացը խաղաղության պայմանագրի դիմելու դատարան, քրեական դատարան Հագայի։ Չէ, այդպեսի բան չկա, որովհետև մի կարևոր հանգամանք պետք է հաշվի առնենք։ Հայաստանը ինքը այս գործընթացը ինքը չի դիմում Ադրբեջանի դեմ, ինքը որպես այդպեսին կողմ չի այս ամբողջ գործընթացի, ինքը միայն տալիս է իրավազորություն դատախազին, ինքն որ դատախազին որոշելու, թե ինքը ինչպես է իր գործընթացները կատարելու։ Հիմա ինքը դրամադրում է իր ապացույցները, ասում է, եղբայր, սա այն ապացույցներն են, սա այն պատերազմական հանցագործությունը, որ տեղի ունեցել, դու դες որպես միջազգային հանրության ներկայացուցիչ քո որոշման դրված, թե ներկայացնում ես դա դատարան, թե ոչ։ Հա, ուստեղ պետությունը որպես այդպես ինքը միայն իրավազորությունն է տալիս, իրապաշտպանները դուժողներին արդեն ներկայացնում են դատարանի առաջ, երբ որ արդեն դատախազը իր գործը սկսի, եւ դրանով շարունակվում է։ Նոր տեսության մեջ, միջազգային քրեական իրավունքի տեսության մեջ, ամբողջ այս գործընթացները խաղաղության ինչ որ նաեւ չափով մաս են կազմում, որտեղ չի կարող լինել խաղաղություն առանց արդարադատության։ Ու այսպիսի միջազգային կոնֆլիկտները հիմնականում արդարադատության կարևոր էֆեկտ են պարունակում։ Եթե արդարադատության էֆեկտը չլինի, ապա խաղաղությունը դժվար կարելի է պատկերացնել։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Գերմանիա, զրուցում էինք հայ-գերմանական իրավաբանների միության նախագահ Գուրգեն Պետրոսյանի հետ։